Ազգային ժողովի հարգարժան փոխոստնակ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Մեր ընդդիմությունը եւ նրանց հարող ուժերը հաճախ փորձում են ներկայանալ որպես ազգային շահի պաշտպաններ, սակայն իրականում նրանք հիացած են մերձկրեմլյան պրոպագանդիստների դուգինիզմով, լեցուն տեսակետներով եւ սպասում են հրաշքի։ Նրանք ակնկալում են, թե երբ է Հայաստանը զրկվելու իր ինքնիշխանությունից եւ անկախությունից, որպիսի դառնան Ռուսաստանի պրոքսի երկիր։ Նրանք չեն ընդունում ժողովրդի ընտրությունը, քանի որ իրենց իմպերիալիստական սկզբունքները հակասում են ժողովրդավարությանը։ Չեն ընդունում նաև մեր իշխանության համարձակ քայլերը տարածաշրջանային խաղաղության եւ ամտակության ապահովման համար, որոնք մինիմալիզացնում են Հայաստանի կախվածությունը արտաքին ճնշումներից։ Ավելին, նրանք համառորեն հակադրվում են մեր քաղաքացիների քաղաքական պատկերացումներին, քանի որ դրանք զարգանում են եւ դուրս են գալիս օտարերկրյա ծառայությունների պարտադրած նորմատիվների շրջանակներից, ինչպիսիք են օրինակ ռուսը չլինի, թուրքը մեզ կուտի։ Սիրելի քաղաքացիներ, սա իրականություն չէ։ Պատմության ընթացքում մեր ժողովրդի վախերը, հիշողություններն ու հույզերը հաճախ ծառայել են դրսի ուժերի շահերին, վերահսկելով մեր ժողովրդին։ Ցավոք, դրա ազդեցությունը դեռ զգացվում է հասարակության որոշ շերտերի վրա, սակայն մենք արդեն առաջ ենք գնում հաստատված խաղաղության ուղիով։ Վառ ապացույցը օգոստոսի 8-ին Վաշինգտոնյան համաձայնագրերն են, որոնք բացում են լայն հնարավորություններ մեր պետության զարգացման համար եւ խոսուն են միջազգային հանրության աչքին։ Սիրելի քաղաքացիներ, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի Զայեդե միջազգային մրցանակի արժանանալը բարձր գնահատական է ոչ միայն նրա անձնական առաջնորդությանը, այլև Հայաստանի խաղաղասիրական, պատասխանատու եւ առաջադեմ պետական քաղաքականությանը։ Այս հեղինակավոր մրցանակը վկայում է, որ Հայաստանի ընտրած ուղին խաղաղություն, երկխոսություն եւ կայուն զարգացում տեսանելի է միջազգային ասպարեզում։ Հայաստանը ներկայանում է աշխարհին որպես խաղաղություն կառուցող, ոչ թե հավերժ պատերազմող պետություն։ Սա մեր պետության եւ մեր ժողովրդի ապագայի հաղթանակն է։ Եվս մեկ նոր եւ կարևոր լուր, հարգելի քաղաքացիներ։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ստացել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի պաշտոնական հրավերը, որպես հիմնադիր անդամ միանալու խաղաղության խորհրդին։ Վարչապետը սիրով ընդունել է այս առաջարկը, վերահաստատելով Հայաստանի հետևողական դիրքորոշումը խաղաղության առաջմղման գործում։ Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիներ, մենք ճիշտ ուղիով ենք գնում։ Հայաստանը միջազգային ասպարեզում գործոն է եւ սա փաստ է։ Իրողություն։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար